Բարև ձեզ, ես Խաչատուր Անտոնյանն եմ, քաղաք Ստեփանակերտից, ամուսնացած եմ, ունեմ երկու երեխա, հայրս զոհվել է Արցախյան առաջին պատերազմում, Արցախը իմ տունն է և իմ գլխավոր նպատակն է Արցախի զարգացումը և հզորացումը, այդ իսկ պատճառով նախատեսում եմ իրագործել բիզնես գաղափարս, որը իրենից ներկայացնում է հյուրատուն, այն իրենից կներկայացնի մի վայր, որտեղ կարող են հյուրընկալվել զբոսաշրջիկները ամբողջ աշխարհի, ծանոթանալ Արցախյան մշակույթին, խոհանոցին, բնական սննդին և Արցախյան ջերմ ընդունելությանը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից ցանցազերծված պատերազմը իր ծանր հետքը թողեց բոլորիս վրա։ Մինչ այդ նպատակիս իրականացնում էի սեփական ուժերով, արդյունքում ունեմ կիսակառուց շինություն։ Ակնկալում եմ ձեզանից ձեր միջնորդությունը, աջակցությունը նպատակիս իրականացման համար։ Շնորհակալություն ուշադրության համար, սիրով հրավիրում ենք մեր տուն Արցախ։